Բարև ձեզ, ես Լիլիթն եմ, UWC Դիլիջանի առաջին կուրսի ուսանողն եմ, առաջին կուրսի ուսանող եմ, այսօր խոսելու եմ, զրուցելու եմ Էկա Հորսկայի հետ, ով մասնագիտությամբ օպերային երգչուհի է, մանկավարժ, մեթոդաբան, և 2017 թվականին Մարտունի համայնքում ստեղծել է Արտիսիմո մշակութային ՀԿ-ն, ոսկե փորիկ ՀԿ-ն, որի նպատակն է լուծել տարատեսակ խնդիրներ, բնորոշ տվյալ տարածաշրջանին արվեստի բուժիչ և կառուցողական ուժով։ Բարև ձեզ Էրսկա, բարև ձեզ Էկա, խնդրում եմ կներկայացնեք ձեզ։ Ողջույն, շնորհակալություն ներկայացնելու համար, ես մեծ սիրով ձեզ եմ ողջունում և մեր ունկնդրին և ողջունում եմ այս հրաշալի նախաձեռնությունը։ Ներկայացնելով ինձ, ես մեծ սիրով, ինչպես դուք ասեցիք, ես մասնագիտությամբ օպերան երգչուհի եմ, բայց այսօր պատիվ ունեմ աշխատելու բազմաթիվ երեխաների հետ եւ արդեն ոչ միայն Գեղարքունիքի մարզի, այլ նաեւ այլ տարածաշրջանների եւ մարզերի եւ որպես այդպիսին ընդհանրապես երեխայի հետ եւ կարծում եմ, որ այն ամենը, ինչի մասին մենք խոսելու ենք, ինչպես դուք նշեցիք, Արտիսիմո մշակութային հասարակական կազմակերպությունը եւ Արտիսիմոյի ծրագիր ոսկեփորիկ զարգացման կենտրոնը, ես երևի մի փոքր ներկայացնեմ ու պատմեմ պատմություն, այո։ Իհարկե։ Շատ լավ, Արտիսիմո հասարակական կազմակերպությունը, ինչպես ասեցիք, այո, հենց բառը արդեն ինքնին պատմում է մեր գործունեության մասին, այսինքն արտի գերադրական լինելու միջոցով մենք փորձում ենք լուծել տարատեսակ խնդիրներ եւ Արտիսիմո հասարակական կազմակերպության ծրագրերից մեկն է ոսկեփորիկ զարգացման կենտրոնը, որը ստեղծվել է 3 տարի առաջ Մարտունի համայնքում։ Այդ գաղափարը շատ պատահական էր, ճիշտ ասած, որպես այդպեսին դա ծրագիր չէր, նպատակասլված ծրագիր չէր, պարզապես շատ հետաքրքիր համադրություն էր մի քանի հոգու, մի քանի կամքի եւ մենք մեկնարկեցինք ծրագիրը իբրև զարգացման կենտրոն, որպես այդպեսին Մարտունի համայնքում։ Որոշ ժամանակ անց, երբ որ մենք զբաղվում էինք տիպիկ երեխաների հետ, այսինքն հասարակության մեջ այդպես երեխաներ, որոնք ոչ մի արտարոց խնդիրներ չունեն, հարցախույզից հետո պատկերացրեցինք ու հասկացանք, որ Մարտունիում բազմաթիվ է առանձնահատուկ երեխաների թիվը։ Եվ այդպես ներկայացավ արդեն իսկ ներկայիս աշխատող ոսկեփորիկ զարգացման կենտրոնը։ Եթե կուզեք ավելի մանրամասն պատմեմ կենտրոնի մասին, թե ինչ-որ կոնկրետ հարցեր կլինեն։ Կասեք ինչու որոշեցիք հենց արվեստի միջոցով այդ հարցին մոտենալ։ Դե նախ եւ առաջ որտեղ ինքս արվեստագետ եմ եւ իմ ամենաարդի շարժիչ ուժը հենց արվեստն է, երաժշտությունը, բայց երևի ես մեր ունկնդրին ձեր թույլտվությամբ տանեմ դեպի այն պատմությունը, որտեղից որ մենք սկսել էինք, ու ընդհանրապես ինչ է ոսկեփորիկ զարգացման կենտրոնը։ Այո, ոսկեփորիկ զարգացման կենտրոնը արվեստի միջոցով այսօր լուծում է տարատեսակ խնդիրներ, որոնք վերաբերվում են հաշմանդամություն ունեցող առանձնահատուկ երեխաներին։ Ինչպես ասեցի 3 տարի առաջ մեկնարկելով ծրագիրը, ես շատ պատահական հանդիպում եմ մի երեխայի, որը ցավոք սրտի դեզինտեգրացված է եւ իր առողջական խնդիրների պատճառով տարիներ շարունակ չունի շփում մարդկանց հետ։ Անգամ ավելին ասեմ, շատ երկար տարիներ անգամ պարզապես դուրս չի գալիս, այսինքն բակ չի դուրս գալիս եւ արև չի տեսնում, այսպես շատ ծանր իրավիճակում ենք հանդիպում երեխային եւ ինձ համար ես ինքս որպես անհատ հարց եմ տալիս, թե ինչով է պայմանավորված այս երեխայի այսպիսի իրավիճակը, այս տեսակ դեզինտեգրացիան։ Եվ հասկանում եմ, որ մենք այսօր ապրում ենք այն ժամանակներում, որտեղ յուրաքանչյուրս պարտավորված ենք այդ հարցը տալ գոնե մեկ անգամ ինքներս մեզ, իսկ ինչ ենք մենք անում, որպեսզի այդ երեխաները ինտեգրված լինեն այն հասարակությունում, որը ըստ մեզ կոչվում է նորմալ, կոչվում է առողջ եւ այլն։ Եվ այդ երեխային հանդիպելիս ես ինքս ինձ այդ հարցը տվեցի եւ լինելով արվեստագետ հասկացա, որ շատ քիչ բան եմ արել այդ տեսակ երեխաների համար, հա, իրենց առանձնահատկությունները ընդունելու համար ոչինչ չեմ արել մինչ օրս եւ այդ իսկ պատճառով որոշեցի գրել ինտեգրման ծրագիր, որի
կարևոր գործիքը լինելու է արվեստը։ Այսինքն արվեստի միջոցով մենք ստեղծում էինք այնպիսի միջավայր, որտեղ թե առանձնահատուկ երեխան, թե սովորական հասարակության ներկայացուցիչը կկարողանան շփվել նույն հարթակի վրա։ Եվ դա վերաբերվում էր նաև մեր արվեստագետներին, որոնք մեծ սիրով ընդունում էին իմ հրավերքները։ Եվ կամաց այդպիսի ինտեգրման ծրագրեր իրականացնելուց հետո մենք արդեն սկսեցինք լուծել շատ կոնկրետ խնդիրներ, որովհետև մեզ հասանելի դարձան այդ խնդիրները, որոնք միգուցե տարիներ առաջ ոչ մեկիս մտքով չէր անցնում, որ այո, մեր հանրապետությունում կան առանձնահատուկ մարդիկ, առավել ևս բալիկներ, ում պետք է օգնություն, ուշադրություն եւ որոշակի առանձնահատուկ մոտեցում։ Եվ այդպես հենց արվեստով մենք սկսեցինք բուժել մեր բալիկներին, բերել իրենց մեկ ընդհանուր դաշտ հասարակության մեջ։ Նաև հարկ եմ համարում նշել, որ ծրագրերը նպաստել են նաև հասարակության բուժիչ ուժ հանդիսանալու համար, այսինքն շատ անգամ հասարակությունն էլ պատրաստ չի ընդունել որևէ մեկիս առանձնահատկությունը։ Եվ կրկին արվեստը այստեղ հանդիսացավ լավագույն մեթոդը, լավագույն գործիքը այդ բոլոր խոչընդոտները շտկելու համար։ Իսկ ինչպիսի դիրքորոշում ունեցան Մարտունի համայնքը եւ ինչպիսի արձագանքներ լսեցիք մարդկանցից։ Շատ կարևոր հարց եք տալիս, Լիլիթ ջան, որտեղ ես հենց շատ սահուն անցա դեպի հասարակություն ու դեպի համայնքը։ Իրականում ինձ համար մարտունեցիները հերոս են, ես ձեզ պարզ ասեմ, ես իրենց շատ սիրում եմ, որովհետև ես իրենց հետ միասին անցա այդ փուլը, անցումային փուլը եւ ես ինքս ինձ չեմ տարանջատում հասարակության այդ անդամ լինելուց, որովհետև ես առաջին հերթին, ինչպես ասեցի, ինքս մտածեցի, արդյոք ես մինչև օրս ինչ որ բան արել եմ եւ պատրաստ եմ ընդունել այդ երեխային, թե ոչ։ Եվ ասեմ, որ Մարտունի համայնքը շատ հեշտ արձագանքեց այն շարժմանը, որ մենք սկսեցինք եւ անկախ բոլոր բարդություններից դարձավ իրական մասնակից։ Մենք ունեցել ենք միջոցառումներ, որտեղ տիպիկ հասարակության թիվը բնականաբար ավելի մեծ էր, իսկ մեր առանձնահատուկ երեխաների թիվը ավելի փոքր, բայց դա ընդհանրապես չէր խանգարում ընկալմանը։ Իհարկե, կարծրատիպային մոտեցումներ եղել են, բայց ես հակված եմ ոչ թե մեղադրել, այլ ինձ համար ամենակարևորը լուծումներ գտնելն է։ Եվ մարտունեցին այսօր ես դա պատվով եմ արձանագրում, ինքը պատրաստ էր լուծումներ գտնել, ինքը պատրաստ էր փոխվել։ Եվ ես դա ասում եմ սկսած մեր շահառու ընտանիքներից, ընդհուպ մինչև համայնքապետարան եւ համայնքի ղեկավար։ Այսինքն, եթե մենք աշխատեցինք այն համայնքում, ամենակարևորը, որ պատրաստ էր փոփոխություններին, պատրաստ էր ընդունել սխալները, պատրաստ էր տեսնել բացթողումները եւ շտկել այն։ Եվ ես միանշանակ կարող եմ ասել, որ այսօրվա ոսկեփորիկ զարգացման կենտրոնի հաջողության գրավականներից մեկն է հասարակության հենց պատրաստակամությունը։ Շատ լավ։ Իսկ ինչպիսի հոգեբանական ազդեցություն ունեցավ ձեր նախաձեռնությունը ձեր վրա եւ ինչպես հաղթահարեցիք այդ դժվար մարտահրավերները։ Որպեսզի լիարժեք այդ հարցին պատասխանեմ, ես երևի նորից պետք է գնամ հենց այն առաջի դրվագը, որտեղից սկսվեց ոսկեփորիկ զարգացման կենտրոնի ներկայիս առաքելությունն ու աշխատանքը, եւ ավելի մանրամասն պատմեմ ձեզ մի դրվագ, այսինքն կոնկրետ հենց այդ բալիկի մասին, ում հետ մենք հանդիպեցինք եւ ես միանշանակ կարող եմ ասել, որ մեր փոքրիկ Վահեն փոխեց իմ մտահորիզոնն ու իմ մոտեցումը առ այն, ինչ որ մենք անում ենք հիմա ու անում ենք շատ մեծ թիմով։ Վահեն ստիպեց ինձ մտածել եւ տեսնել իմ թերությունները լինելով առանձնահատուկ երեխա, Վահեն, ում հետ մենք հանդիպեցինք, այդ ժամանակ 16 տարեկան էր, ցավոք սրտի ինքը ունի մանկական ուղղային կաթված եւ շատ երկար տարիներ, ինչպես ես ասեցի, ոչ մի միջամտություն երեխայի առողջությանը չի եղել։ Եվ ծնողը համարելով, որ դա միայն իր լուծելու խնդիրն է, իր խաչն է, այդպես ասած, ինչպես շատ շատերը արտահայտվում են, բացարձակ ոչ մի բան չէր անում երեխայի կյանքի որակը բարելավելու համար։ Ցավոք սրտի այդ այն հիվանդությունն է, որտեղ միանշանակ օգնել չի կարելի, բայց որոշակի բարելավման մեթոդներ բնականաբար կան։
Եվ ես ձեզ անկեղծ ասեմ, առաջին անգամ Բալիկին եւ իր ընտանիքը հանդիպելիս ես շատ տարբեր հուզական ապրումներ ունեցա, սկսած մեղադրելուց, ագրեսիայից, որ ինչպես կարելի է այդպես երեխային տարիներ շարունակ ոչինչ չմատուցել, այսինքն ես սկսեցի զայրանալ ծնողի վրա, հետո իմ զայրույթը տարածվեց հիվանդանոցի վրա եւ բուժաշխատողների վրա, հետո իմ զայրույթը տարածվեց հասարակության վրա եւ համայնքապետերի վրա, այդպես ասած, ինքն համայնքի պատասխանատուների վրա։ Եվ այսպես շրջանը գնալով երբ որ բացվում էր, ես հասկացա, որ ես ինքս եմ այդ շրջանում եւ ոչ մի բանով չեմ տարբերվում այն մարդկանցից, ում վրա զայրանում եմ։ Եվ հենց այդ վեկտորի փոփոխությունը, այդպես ասած, հա, նշանակետը, երբ որ ես տեսա ինքս ինձ վրա, ես հասկացա, որ ես պետք է սկսեմ գործել, ոչ թե մեղադրել, այլ գործել։ Ամենաառաջի երևի հենց մարտահրավերը դա էր, որ պետք էր սկսել ինձանից, ես ինքս սկսեցի ինձանից եւ մեծ սիրով տեսա, թե ինչպես է այդ փոփոխությունը ճառագայթում, բառից բուն իմաստով։ Այդ ճառագայթեց իմ ընկերների վրա, ընտանիքների վրա, դոնորների վրա եւ մինչեւ հիմա ճառագայթում է արդեն Ես հույս ունեմ, որ նաև այլ մարզերին մենք կհասնենք մեր ճառագայթմամբ, այսօր արդեն պատիվ ունենք Վայոց ձորում կենտրոն մեկնարկելու, կենտրոնի մասնաճյուղը բացելու, ինչը որ հենց արգասիքն է մեր հաջողված աշխատանքի։ Բայց ավելի կոնկրետ վերադառնալով ձեր հարցին, ամենակարևոր մարտահրավերը եւ հոգեբանական աշխատանքը դա տեսնել քո թերությունները, տեսնել որտեղից դու թերացել այս կյանքում քո ճանապարհին։ Ես կարծում եմ, որ ես դա որոշակիորեն անցել եմ, իհարկե ոչ միանշանակ, որովհետեւ դեռ շատ բան ունենք անցնելու, բայց որոշակիորեն ես գտնում եմ, որ այդ ճանապարհը արդեն անցած է։ Շատ շնորհակալություն պատասխանի համար։ Ձեր փորձառության ընթացքում ամենաքաջալերող եւ ընդհակառակը ամենաընկճող փորձառությունը որն էր, որ ունեցել եք։ Ընկճող փորձառությունից սկսեմ, որովհետեւ այդպեսինը չկա, անկեղծ ասեմ, չկա ոչ մի փորձառություն, որը անցնելիս չես լուսավորվում, որը անցնելիս չես ամրանում ու թրջվում։ Դրա համար ես կարող եմ մեծ համարձակությամբ ասել, որ ոչ մի ընկճող փորձառություն չի եղել։ Եղել են բարդ իրավիճակներ, որոնց հաղթահարելը ինքնին արդեն մարտահրավեր էր, եւ ընդունելով այդ մարտահրավերը շատ մեծ ուժ ենք մենք ստացել։ Ես խոսում եմ թե իմ թիմի անունից։ Իսկ ոգևորող ես երևի կառանձնացնեմ վերջերս մի փոքրիկ դրվագ եղած, որովհետև կարծում եմ, որ դա հասանելի կլինի յուրաքանչյուրին, քանի որ հիմա ամբողջ աշխարհը ապրում է համաճարակի, այդպես ասած, վտանգի մեջ, եւ մենք բոլորս մանավանդ երբ որ Հայաստանում արդեն արձանագրվեց կարանտինային ընթացքը եւ պարետի սահմանափակումները, մենք բոլորս հայտնվեցինք որոշակի կոլապսի մեջ։ Եվ ես վստահ եմ, որ չկա տենց մարդ, ում չանդրադառնար դա թե հոգեպես, թե տեխնիկապես կյանքում, հա, եւ դրա հետ կապված շատ դրական մի հատ բան եմ ուզում ձեզ պատմել, այսինքն ինչը որ ֆիդբեք տվեց արդեն ամբողջ անցած ճանապարհից։ Սկսեմ շատ կարճ փորձեմ ներկայացնել, մի խոսքով այդ կոլապսային վիճակում, երբ որ չէր կարելի տեղաշարժվել, բոլորը տենց պանիկայի մեջ էին եւ դա իրոք սենց անհանգստացնում էր իրավիճակը ամբողջ աշխարհը եւ դա այդ արձագանքը հասավ նաեւ Հայաստան։ Ես պարետի բոլոր օրենքներին, այդպես ասած, հետևելով, միևնույն է գալիս էի Մարտունի եւ փորձում էի հասկանալ ոնց ենք մենք մեր աշխատանքը կազմակերպելու հետ այսօր, որովհետեւ հասկանում ենք, որ ամեն ինչ փոխվում է։ Եվ մասնակցեցինք ժողովի մեր թիմակիցների հետ եւ ասեմ, որ մեզ մոտ շատ ակտիվ կամավորական խումբ կա երեխաների, այսինքն տիպիկ առողջ, այսպես ասած, երեխաների թիմ կա, որը որ լիարժեք թիմակիցներ են, լինելով կամավոր, իրենք մասնակցում են յուրաքանչյուր որոշում կայացնելու ժողովներին եւ ընթացիկ աշխատանքին։ Եվ այդ ժողովներ, որտեղ մենք փորձում էինք արդեն ոնց որ ձևափոխել ներկա ընթացքը, Եվ մեր բարիկներից մեկը ժողովից հետո ես հասկացա, սենց ինքը տիրույթից դուրս եկավ, եւ ես իրեն արդեն հանդիպում եմ մեկ այլ սենյակում, ինքը
Բավականին հուզված, սառած հայացքով նստած է դատարկ սայլակի դիմաց։ Դատարկ ամբասայլակի դիմաց, այդ սայլակը միշտ ծառայում է այն երեխաներին, որոնք չեն կարող քայլել մեր կենտրոնում։ Եվ սենց մտորում է, մտքերով նստած է սայլակի առաջ։ Եվ երբ որ ես մոտենում եմ Նարեկին, մեր հերոսի անունը Նարեկ է, ու հարցնում եմ ինչ ա եղել Նարեկ ջան, ինչ որ բան է պատահել, հասկացա, որ երեխան ուղղակի հուզված է եւ դա բավականին տեսանելի էր։ Նարեկը խորը շունչ քաշելով, անգամ մի փոքր հուզված, նայեց ինձ ու ասեց. Գիտես ինչ ասում եմ, ես մի բան եմ մտածում, որ կարանտինը կանցնի ու ես նորից կգնամ դպրոց։ Իսկ այս բալիկները երբեք չեն կարանտինից դուրս չեն գա, իրանք միշտ կարանտինի մեջ են։ Եվ երեխան այդ փաստը արձանագրելուց հետո ասենց շատ որոշակիորեն վեր կացավ, ասեց, գիտես, կարանտինը հենց որ անցնի, ես իրենց ավելի պինդ կգրկեմ։ Ես բացատրեմ ինչու է այդ դրվագը շատ կարևոր ու հաղթական ինչ որտեղ, քանզի այսօր ես պատիվ ունեմ ապրելու արդեն այն երեխայի կողքը, ով վաղը միանշանակ երբեք չի մոռանալու, որ կա հասարակություն, ում կարանտինը երբեք չի ավարտվի։ Ում կարանտինը լինելու է ցավոք սրտի մշտապես։ Իրենք կարանտինից հետո չեն վերկանալու այդ սայլակներից ու չեն գնալու դպրոց։ Ցավոք սրտի Հայաստանի Հանրապետությունում, առավել եւս մարզերում եւ փոքր համայնքներում անգամ դպրոցները համապատասխան չեն, որպեսզի այդ երեխաները իրենց առանձնահատկություններով հանդերձ կարողանան այցելել դպրոցները։ Ուստի մենք պարտավոր ենք արձանագրել, որ ուշ թե շուտ մեզ համար կարանտինը կանցնի, բայց այդ բալիկների համար կարանտինը երբեք չի անցնել։ Եվ երբեք իրենց սահմանափակումները, որոնք մենք ասենց շատ դժվարությամբ փորձեցինք անցնել, իրենց սահմանափակումները կրկին չեն փոխվելու։ Դրվագը իրականում շատ տխուր է։ Ես մինչև հիմա հիշելով այդ դրվագը միշտ հուզվում եմ, բայց հուզմունքի հետ մեկտեղ ես շատ ուրախ եմ, որ մեր գործունեությունը ստիպեց այդ փոքրիկ երեխային մտածել այն մասին, որ այսօր ինքը իր ջերմությամբ կարող է նպաստել այդ երեխայի կյանքի երջանկությանը, ում կարանտինը ցավոք սրտի չի անցնի։ Այդպես։ Շատ շնորհակալություն։ Ինձ թվում է շատ մարդկանց կհետաքրքրվի կամավորություն անել ձեր կենտրոնում։ Կարող եք հարցազրույցից հետո կոնտակտներ թողեք, եթե դա հասանելի է բոլորին։ Եվ վերջի հարցը եմ ուզում ձեզ տալ, որն էր ինչ կասեք այն մարդկանց, ովքեր նմանատիպ նախաձեռնությամբ են հանդես ուզում գալ, բայց վախեր ունեն, մտորումներ ունեն։ Ինչ խորհուրդ կտաք։ Ես խորհուրդ կտամ իմ անձնական փորձից, պինդ գրկեք ձեր բոլոր վախերը, որովհետև ձեր վախերը գրկելուց դուք ավելի շուտ իրենց կհաղթահարեք, եւ գրկելով վախերի հետ մեկտեղ անպայման գործեք, անպայման գնացեք առաջ, որովհետև վախը իրականում բավականին ուժեղ շարժիչ ուժ է եւ շատ անգամ մեզ ստիպում է մտածել, տեսնել եւ դուրս գալ այդ իրավիճակից։ Ես վախին բացասական չեմ նայում, ամենակարևորը գնալ առաջ, շարժվել առաջ, հավատալ, իսկ եթե կարիք կա օգնելու, դիմեք մեզ, մենք ձեզ մեծ սիրով ցույց կտանք ինչպես են հաղթահարվում թե փոքր, թե մեծ դժվարություններ ու վախեր։ Իսկ ձեր կատարած գործունեության ընթացքում ամենամեծ արարքը որն է, որ դուք շատ հպարտանում եք դրանով, որը կարողացնենք։ Ես գիտեմ, որ ժամանակը քիչ է մնացել ու ճիշտ ասած հպարտության մասին դժվարանում եմ խոսել, որտեղ իմ զգացմունքը չի, իմ զգացողությունը չի, բայց ես այսօր կկիսեմ մեր ունկնդրի հետ իմ երջանկությունը։ Երջանկությունս նրանում է, որ այսօր հնարավորություն ունեմ աշխատելու այդ երեխաների հետ։ Եվ ոչ միայն ես հնարավորություն ունեմ շարունակվելու, ամենակարևորը, ես հնարավորություն ունեմ ընդլայնվելու։ Ես հնարավորություն ունեմ փոխանցելու այն բոլոր երեխաներին, ում հետ հանդիպում եմ, փոխանցելու իրենց իմ սերը, իմ թիմակիցների ջերմությունն ու լույսը։ Հպարտություն չեմ կարող անվանել, բայց որպես առաքելություն, այո, ես երջանիկ եմ, որ այսօր ես ստանձնել եմ հենց այս առաքելությունը։
Շատ շնորհակալություն հետաքրքիր հարցազրույցի եւ սպառիչ պատասխանների համար։ Շնորհակալություն Լիլի ջան, նույնպես շատ ուրախ էի եւ եւս մեկ անգամ ողջունում եմ մեր ունկնդրին։ Շնորհակալություն։